Մայրավանքում եւ հայոց բոլոր եկեղեցիներում տարվա առաջին տոնական պատարագը մատուցվեց հունվարի 1-ին։ Մայր տաճարում պատարագիչը Տեր Վաչե աբեղա Մկրտչյանն էր։ Տոնական պատարագին մասնակցելու համար եկեղեցու նվիրապետական դասերի ներկայացուցիչները Մայր տաճար առաջնորդեցին ամենայն հայոց կաթողիկոսին։ Քրիստոսի ծննդով անվերջ հոսող ժամանակը միանում է հավերժությանը։ Կենդանի Աստված մարդանալով մտնում է ժամանակի մեջ, հաղորդակից է լինում մյուս արարածներին եւ կարծես թե ժամանակն ու հավիտենությունը ներթափանցում են մեկը մյուսի մեջ, ասաց հայր սուրբը։ Պատարագիչ հայր սուրբը խոսեց ժամանակի եւ հավերժության, Քրիստոսով միավորման, ժամանակից վեր կանգնելու, խաղաղության, սիրո եւ ներողամտության կարեւորության մասին։ Ընդունված կարգի համաձայն ամենայն հայոց կաթողիկոսի բարձր հանդիսապետությամբ կատարվեց հայրապետական մաղթանք։ Հոգևոր դասը եւ հավատացյալները աղոթեցին ամենայն հայոց հայրապետության անսասանության, հայ եկեղեցու հովվապետի քաջառողջության եւ արևշատության, հայոց հարատևության համար։ Վեհափառ հայրապետը պահպանիչ աղոթք կարդաց, օրհնեց եւ շնորհավորեց ներկաներին։ Երբ նայեք ի խաղաղութիւն եւ Տեր Յիսուս սիրեցին ձեզ ընդամենեսեան,